Վախեթե բանկը, ասենք օրենք ֆինանսական համակարգի փլուզում, դա հետևանքներից մեկն է։ Դες մենք բաժան հետևանքը վտանգի առաջ ենք, մենք ֆինանսական համակարգի փլուզումից ենք ընդունել մի արել, որովհետև այդ բոլոր վտանգները ես շատ դիտակցում եմ։ Եվ ինձ որևէ բան, որ բացի այն ռիսկերից, որոնք կարող են լինել, իմ որոշումների վրա չեն կարող ազդել։ Այսինքն ես ոչ ինչ-որ բանից կարճած եմ, ոչ էլ ինչ-որ մեկի պահանջով կամ ինչ-որ մեկի խնդրանքով ինչ-որ բան պետք է։ Ինքս իմ որոշումները կայացնում եմ, կայացնելու եմ ելնելով իրականությունից ու հետագա զարգացումներից։ Ես ուզում եմ ասեմ, որ գիտեմ, որ այդ հարցները ձեզ հետ հետաքրքիր են։ Այն իրավիճակը, որում մենք հայտնվել ենք, բավականին ցավալի է, և որևէ մեկը դրանով իհարկե ուրախ չի ու երջանիկ չի, և այդ ամեն ինչի մեջ ու մեղքի բաժինը ինչքան է, ինքիդ մեջ ամեն ինչ պիտի խնդրի։ Այսինքն ես ինքս իմ ասով, եթե կգտնեն ու կգտնեք, որ որևէ տեղ ինչ-որ մի տեղ թերացել է, կամ ինչ-որ բան կարող անել չեմ արել, կամ ինչ-որ բան կարող արել եմ, բայց չպիտի անել, ես բոլոր հարցերում այդ առումով բաց եմ, այնպես որ որևէ խնդիր չկա, պատասխանատվությունից հուսալու խնդիր չկա, և ուզում եմ նշել, որ ի վերջո ամեն ինչի պատասխանատուն գործող իշխանությունն է, բոլոր կատարված եւ չկատարված է։ Հիմա գործող իշխանությունը ինչպես պետք է ասես պատասխանատա, երկրում անկայունություն կա, չէ՞ ինչպես պետք է հանգուցալ։ Բնականաբար անկայունություն կա, ու ամենառաջին քայլը պետք է լինի այդ անկայունությունը հաղթահարելը։ Հիմա քննարկումներ գնում են, այսօր էլ առաջին հանդիպումներ կլինեն, հենց հիմա վարչապետի հասույց է ընդունում, ես էլ եմ հիմա լսում եի, ուղղակի դուրս եկա, որ ձեր հարցերին պատասխանը ընթացքում մենք էլ էլի առանձին հանդիպումներ եք ունենանք, կարծում ազգային ժողովի նիստերի դահլիճում չի բացառում, որ լինի մեծ քննարկում, դրանից հետո արդեն ամեն ինչ բացվում է։ Իսկ բոլոր ուժերի ներգրավում։ Այո։ Մարդու իրավունքների պաշտպանը վարչապետի երեկվա գրառումը իսկ նամակի չեր համարում և վտանգավոր։ Արդյոք չեք կարծում, որ նման գրառումից հետո կարող է քաղաքացիական պատերազմ սկսվել։ Ու պարզաբանում հնչեց, որ ես քաղաքացիական պատերազմի նշաններ տեսել եմ այն օրը, երբ մարդիկ հարձակվեցին Արարատ Միրզանի վրա, ազգային ժողովի նախագահի, երբ մարդիկ հարձակվեցին կառավարության շենքի վրա և մեր գործընկերների սենյակների վրա, այդ բախումների վտանգը ես դեռ այդ ժամանակ ոնց էի տեսնում։ Հիմա դուք ակտից տեղյակ եք, թե ոչ, և դուք ասում եք, դեռ չեմ տեսնում այդ պատճառը, որը ես տեսնում եմ ակտից, քաղաքական ակտը, հողերը հանձնելու մասին ստորագրված փաստաթուղթը, եթե նկատի ունեք, հայտարարություն, զինադադարի մասին, եսե դուք եկեք Ժողովուրդ ջան, սենց համակեր, ես էլ եմ ձեր գործընկերը, դե դա համար, ես էլ եմ, լրագրողներ, ու կարծում եմ, որ պիտի այդ որակումներից կապիտուլյացիայի մասին փաստաթուղթ կամ հողերը հանձնելու մասին, եթե ձեր հարցի մեջ արդեն ընդունք կա, դա դառնում է հարց չի։ Եթե դա փաստաթուղթ է, կրակի դադարեցման մասին, դա համաձայնագիր չի, տեղյակ է, թե չէ, ոչ տեղյակ չէ, տեղեկացել եմ դրա հրապարակումից հետո։ Իսկ երբ որ փակ հանդիպմանը վարչապետը ձեզ հետ խոսեց, օրինակ ասեց, իր սակար տուն և իր շահած է, այն ինչ-որ պոկել է փաստաթուղթի, ի՞նչն է։ Եթե բոլորը գնահատում ես բացառապես Թուրքիայի և Ադրբեջանի շահերը շոշափում։ Հարցում եմ, այդ հարցին բազմուց ես վարչապետ նա պատասխանել, ինձ համար այդ փաստաթուղթը ստեղծված իրավիճակում չայրած փոքրագույն էր և մարդկանց կյանքը փրկելու մասին էր այդ փաստաթուղթը, ոչ մեկի համար դա այն արդյունքը չէր, որը պետք է լիներ, որը մեկը դրան չէր սպասում, դա չէր ակնկալում, բայց մենք ունենք այն, ինչ ունենք։ Այսինքն փաստաթղթով որևէ մեկը երջանիկ չի։ Իմ հարցը ուրիշ է, այդ սակարկումները տեղ ունեցել էին, ինչ էր կարողացել փոքել և փրկել, որն էր իր շահածը հայտարարությունը, որը վերջում դարձել էր փաստաթուղթ, ինչ էր ոչ բանակցությունների ընթացքին եմ մասնակցել, ոչ էլ այդքան բավականին տեղեկացված եմ, կարծում եմ հարցի հարցերը այն մարդիկ մարդնակ, որ բանացել է, և այդ մարդում հարցեր ուղելու հնարավորություն ունի կարողանալու։ Այսինքն նանդամենը 10 հարցի հնարավորություն է տվել, և դուք շատ լավ գիտեք, թե 10 լրատվամիջոցներ ովքեր կարող են ընդգրկել, անցնեք առաջ, ես հարցնում եի ձեր փակ հանդիպման,
նա ձեզ այդ մանրամասնել է, կիսվել է, անկեղծացել է, դա է անկեղծացել է եւ այն ամեն ինչը ինչ ներկայացրել է ինձ համար այդ պահիտության կարծիքը ձևավորել, որստեղ արվել է այդ պահին հնարավորը եւ դրանից ավել այդ պահին ավել լավ փաստաթուղթ հնարավորություն չի եղել։ Դուք 17 կուսակցություններին միանալու պատճառ տեսնում եք ձեր ուղին, այո։ Ուրեմն լսեք, ես ձեզ այս հարցը փակեմ, լավ, ասեմ, որ մի քիչ գուցե սխալ ձևակերպեցի։ Այն մարդիկ, ովքեր հավաքված են այսօր հրապարակում, նրանք գոնը մի մասը այս հիշող կուսակցությանը մերժելու համար է հավաքվել։ Այդ ինչ պիտի լինի, որից հետո դուք կարող եք միանալ կամ ընդհանրապես վայր դնել։ Չէ, ու միանալ։ Տեսականորեն բացառում եմ 17 ուսեցումների միանալը։ Դե նախկին իշխանությունների օրոք եղել են այդպիսի բաներ, որ հնարավոր է։ Իսկ սկսանը բացառում է, ավելին ասեմ, ժողովուրդ, անկախ նրանից ես կլինեմ այստեղ, բանը դուրսը, թե ինչ-որ մեկ մասնավոր ընկերությունում կաշխատեմ կամ չեմ աշխատի գործազուրկ լինեմ, ես ամեն ինչ կանեմ, որ այդ 17 ուսակցություններից մի մասը երբեք Հայաստանում չգան իշխանություն։ Բնակ ինչ կարող եք անել եւ ինչի համար եք ասում, ինչ նկատի ունեք։ Ինչ որ արել եմ մինչեւ պատգամավոր դառնալը, նույն կերպ օրինական մեթոդներով կլինի, վերլուծություններով կլինի, քաղաքական կլինի կամ չգիտեմ, լրագրողական կլինի, ես գտնում եմ, որ կան ուժեր, որոնք Հայաստանի հետագա զարգացման մեջ գոնե որոշ ժամանակ պետք է պատասխանություն։ Այդ ուժերը մեծ պայմանագրի պայմանագրի համար չեն կարող պատասխանել, որպես քաղաքացիական պայմանագրի անդամ չեն։ Բայց հիմա այն հետևելով իրադարձությունները չեն կարող ասել։ Հաթունյան, բնական է համարում, որ վարչապետը այդ հայտարարությունը ստորագրել է առանց խոսելու թե քաղաքական թիմին հետ, թե դիմելու ժողովրդին եւ անգամ հանրապետության նախագահ հասած, որ դա հասը մեր նույնպես է հետաքրքրել, հնչել է եւ պատասխանն է ինձ բավարարել, այս պատասխանն է, որ ստեղծված իրավիճակում, քանի որ որոշում պետք է կայացվեր շատ արագ ժամերի ընթացքում, այնտեղ կարող է որևէ բան ուշացնելու դեպքում այդ հետևանքներն ունենալ, բնականաբար հասկանալի է, որ որոշումը լայն հասարակության հետ նախապես չի քննարկվել ու չի տեղ։ Դուք ձեզ բավարարված համարում եք այդ ծառայված փաստաթղթից հետո եւ Շուշիի շուրջ բավարարված համարում։ Թույլ տվեք շարունակեմ։ Շուշիի շուրջ տարօրինակ պատմությունները, պնդումներ, որ Շուշին իրական եղել է մեր ձեռքի տակ, եւ սпасելի, թույլ տվեք շարունակեմ։ Ես հիշում եմ, որ դուք ինձ լավ, շարունակեմ։ Ես ձեզ ինչ չեմ համարել, դուք նրա համար, որ ես հարցակցում եմ արել պարտեվոճաները։ Վերջում պարզվեց այդ պարտեվոճաները մենք ստացանք, թե չստացանք։ Ես ձեռքը ճշտեմ, դուք շատ պարտեվոճաներ համար ձեզ աշխատանք։ Մենք ես ձեզ կոնկրետ հարց եմ տալիս, մենք վերջը պարտեվոճար ստացանք, թե չստացանք։ Ես ձեռքը պարզեմ։ Բայց դա արդեն ես կանցնացել եմ Սուզի ջան։ Եթե ես չեմ կարծում, որ այս պատերազմական ստացանք։ Ահա, կարող եք դուք լրագրող չհամարեցիք ինձ։ Լավ, ես հիմա հաջորդ հարցը։ Շուշիի շուրջ տարօրինակ ձևակերպումներ եւ տարօրինակ պատմություններ են այս պահին ջրերից դուրս գալիս եւ ասվում են, որ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները շատ անսպասելի ձեւով հայտարարել, որ Շուշին մեր ձեռքի տակ չի, այլևս իշը քշտամու ձեռքի տակ է անցել, բայց փաստորեն հակառակ կոնդուներ կան, հատկապես այնտեղ կրի տված տղաների կողմից եւ հրամանատարների։ Դուք ինչ կասեք այս մասով եւ նաեւ այն պնդումները, որ իրականում այս պատերազմը լեգալացրեց հողերի հանձնման գործարքը։ Դուք հավատո՞ւմ եք, որ իսկապես այսպես։ Ես վերջին պնդման հետ ես նման բան չի ասի, այսինքն որ պատերազմը լեգալացրեց։ Ես ինքս այդ օրը որպես քաղաքացի Հայաստանի Հանրապետության որպես ընթերցող, որպես գիտակից մարդ առավոտյան երբ կարդում էի հաղորդագրությունները, ինձ մոտ հարցեր էին առաջացել, որովհետև կար որոշակի հակասություն պաշտպանության բանակի Արծվում Հովանեսյանի տեքստերի եւ ասենք Արայիկ Հարությունյանի կոչի մեջ, հա, այդ հարցերը իմ համար էլ տարօրինակ, բայց ես ինքս դրա մասնագետը չեմ։ Եթե կան պաշտկաստներ, եթե կան ինչ որ ընդդումներ, որ ինչ որ բան այնպես չէ, ես կարծում եմ, որ բոլոր հարցերի պատասխանները պետք է տրվան, պետք է կատարվի մանրամասն վերլուծություն, հասկանանք ինչ է այնպես չէ։ Ես այս պահին ուղղակի ունեմ գլխավոր շտաբի պետի
կարծիքը լսել եմ պաշտպանության նախարարությանը, լսել եմ տարբեր կողմերին, ու իմ ինֆորմացիան, ու ես երկուսն եմ հիմնված է դրա վրա։ Եթե հետո կպարզվի, որ եղել են ինչ-որ բաներ, որոնք չպետք լինեն, կամ ինչ-որ մի բան այնպես չի, ինձ համար է դա որպես քաղաքացի հետաքրքիր։ Կասկածելի հաղթանակ չէ՞ սա, կասկածելի պատմություն, իմ համար ցավալի պատմություն էր, որտեղ ես ինքս բազմ անգամներ եղել եմ Շուշիում եւ ինձ համար միշտ դժվար է պատկերացնել, թե ախ ոնց ենք մենք ժամանակին Շուշին ազատագրել, հաշվի առնելով իր դիրքը, ու ինձ համար դժվար է պատկերացնել, որ Շուշին կընկնի։ Բայց եթե ընկավ, մենք ունենք մետրիոգությունը։ Ինչու ընկավ, ինչ պատճառներով ընկավ, ում սխալի կամ չգիտեմ, այդ հարցերը կարծում ինձ չեն ուղված, և ես նույնպես ձեզնից ոչ պակաս շահարվել լրված կլինեմ, որպեսզի այդ հարցերի մանրամասն պատասխանները, ինչքանով որ դա հրապարակման ենթակա կլինի, ես էլ կլինեմ։ Եթե հարցեր չկա, եթե ես եմ դարձել պետական ինստիտուտները պարալիզացված են, չեն աշխատում, եթե դուք ընդհանրապես անվտանգության վախ ունեք, չեք դադարեցնում գործունեությունը, եւ դրանով փաստորեն երկիրը տանում եք այն ավելի խոճ քնաժամի մեջ։ Ուժեն, դերի մի անգամ պիտի կրկնեմ ձեր հարցերի մեջ, ոչ թե հիմնական հարցերն են մեղադրանքները, ես մեղադրանքներին չպատասխանեմ, իսկ հասարակությունների քաղաքացիները տարբեր ֆոնդումներ են անում, տարբեր քաղաքացիներ կան, դրա համար եկեք բոլոր քաղաքացիների անունից նման ֆոնդումներ չանեմ, քաղաքացիների ֆոնդում կան, ես քաղաքացիներին առանձին առանձին պատասխանեմ։